Աստծո հզորներ, եկեք այսօր սկսենք մեր կիրակնօրյա ծառայությունը, ամեն, մեծարենք մեր Տիրոջը, ողջ փառքը տանք նրան, շնորհակալություն ասենք մեր օրերի համար, արժանի է մեր Տերը։ Կարդանք Սաղմոս 43. Դատաստան արա ինձով Աստված, եւ իմ իրավունքը հաստատիր անսուրբ ազգի դեմ, նենգավոր եւ անիրավ մարդիցը փրկիր ինձ, որովհետեւ դու ես ինձ զորության Աստվածը, ինչու ես ինձ դեմ գծում, ինչու սքավոր գնամ եւ թշնամիին նեղացնելու համար, ուղարկիր քո լույսը եւ քո ճշմարտությունը, նրանք առաջնորդեն ինձ եւ տանեն ինձ դեպի քո սուրբ սարը եւ դեպի քո բնակարանները։ Եվ ես մտնեմ դեպի Աստծո սեղանն իմ ուրախության եւ ցնծության Աստծու մոտ, եւ գոհանամ քեզանից քնարով ով Աստված, իմ Աստվածը։ Ինչու ես տրտմում, ով իմանց, եւ ինչու ես շփոթված ինձանում, Աստծուն հուսացիր, որովհետեւ եր կգոհանամ նրանից, որ իմ երեսի փրկության եւ իմ Աստվածն է Տերը։ Ամեն փառք տանք մեր Տիրոջը, մտնենք Աստծո սուրբ ներկայության մեջ, հավատանք, որ Աստվածը ամեն բան անող է մեր կյանքում։ Ամեն։ Hallelujah.
Հավատում ու վստահում ենք քեզ Տեր, որ մեր կյանքում ամեն բան քո ձեռքերիդ մեջ է։ Միայն քեզ ենք հուսացած Հիսուս, հալելույա Տեր։
քո կամքը տեղ մեր կյանքերի մեջ եւ քո սուրբ ներկայության վերջ վերջտա քո ժողովրդին Տեր թող ամեն մեկ այսօր լինի լցված այն սիրով որ կա քո մոտ Հիսուս ես խնդրում եմ Տեր յուրաքանչյուրի համար ով այսօր նայում է մեզ Տեր Աստված ով լսում է քեզ Հիսուս ջան ով կատարում է քո կամքը այսօր ուժ դուր ես զորացրա Տեր իմ Աստված ամեն մեկին ով այսօր քեզ ուսացած զորացրա մեզ Տեր ջան քո կարիքն ունենք Հիսուս որտեղ առանց քեզ ոչ մի բան չի կարա լինի Տեր ջան եւ միայն քո հետ եւ քեզանով մեր կյանքերը կլինեն լցված ապահովագրված Տեր իմ Աստված որտեղ քո արյան ուխտը այսօր գործում է Տեր քո արյան ուխտը գործում է քո ժողովրդի համար Տեր չէ որ դու վերցրել ես քո ժողովրդին քո հովանու տակ Տեր իմ Աստված եւ մի թույլ տուր Տեր իմ Աստված որ սատանան մոտենա այլ փրկի քո ժողովրդին չարից Տեր փրկիր Տեր իմ Աստված որտեղ այսօր քո փրկության օրն է դու ես միակ ճշմարիտ Աստվածը եւ մենք ընդունել ենք քեզ ու եկել ենք քո առաջինը եկել ենք ասելու Տեր մեր կյանքը քո մեջ է եւ դու մեր մեջ ես եւ այսօր Տեր մենք միաբան ենք քո հետ այս թիմով Տեր ջան մենք միաբան ենք որտեղ քո կամքն է որ մենք լինենք միաբան որ մենք լինենք քո սիրո մեջ Տեր իմ Աստված որտեղ միայն միաբանության մեջ կա զորություն Տեր դու ասել եք սիրեք միմյանց ինչպես ես ձեզ սիրեցի հալելույա եւ այսօր այդ սերը Տեր գերբնական սերը աստվածային սերը թող իջնի ամեն մեկի կյանքի վրա Տեր ջան որ մենք լինենք լցված քո աստվածային զորության որ աշխարհը չկարողանա մոտենալ Տեր իմ Աստված որ խավարը հեռանա Տեր քո ժողովրդի կյանքից վերցրու մեզ քո սուրբ ձեռքերի մեջ ես խնդրում եմ այսօր ամեն մեկի համար Տեր ով որ ունի քո կարիքը հալելույա դու ասել ես որ կանչենք քեզ Տեր դու ասել ես որ խնդրենք ու փնտրենք եւ թակենք Տեր եւ այսօր մենք Տեր քո խոսքի համաձայն եկել ենք թակելու երկնքի դռները մենք եկել ենք փնտրելու ճշմարտությունը Տեր մենք եկել ենք խնդրելու քեզանից այսօրվա համար մեր երկրի համար մեր ժողովրդի համար Հիսուս եւ մենք կանգնած ենք աղոթքներում Տեր օր ու գիշեր քեզ ապավինելով Հիսուս եւ քեզ հավատալով դու ես մեր Աստվածը կենտանի եւ դու ոչինչ չխնայեցիր Տեր իմ Աստված քո կյանքն էլ տվեցիր որպեսզի այսօր մենք Տեր ավելի վստահ լինենք որ մենք այսօր քո կյանքի մեջ լինենք որտեղ այդ կյանքը դու ես տվել Հիսուս օրհնիր քո ժողովուրդը օրհնիր մեր երկիրը օրհնիր Հայաստանը օրհնիր ամեն մեկին Տեր իմ Աստված թող Տեր գա քո կյանքը թող չլինի այնպես ինչպես մենք ենք ուզում Տեր այլ թող քո կյանքը լինի Հիսուս որտեղ դու գիտես Տեր դու տեսնում ես եւ ոչ մի ծածուկ բան չկա քո աչքերի առջև Տեր դու զգուշացրել ես Տեր որ լինելու են երկրի վրա նեղություններ բայց ամեն նեղությունից հանողը լինելու ես դու Տեր որտեղ ով որ հավատա նա չի ամաչի ով որ հավատա եւ քո անունը կանչի նա կփրկվի հալելույա եւ այսօր մենք կանչում ենք քո անունը Հիսուս որտեղ քո անվան մեջ կա զորություն քո անվան մեջ կա կյանք քո անվան մեջ կա փրկություն Հիսուս դու ես Տերը հալելույա ամեն լցրա մեզ Հիսուս Հիսուս Սուրբ ոգի խնդրում եմ դիչի ամեն մեկին թող ամեն մեկ այսօր լինի լցված քո Սուրբ ոգով կանգնիր եւ ասա Հիսուս դու ես իմ Տերը հալելույա եւ քեզանից ջոկ ուրիշ Աստված չկա դու ես միակ ճշմարիտ Աստվածը կանգնիր ոտքի ապրանք բերմի եղիր նա մոտ է իրեն խնդրողներին նա մոտ է մեզ հալելույա մի փնտրիր հեռուներում նա հիմա հենց հիմա եթե կանչես կանչիր ինձ եւ ես կպատասխանեմ Հիսուսի անունով գալիս ենք քո մոտ
Եվ որդնում ենք այսօրվա օրը Տեր, որտեղ գիտենք, որ երկինքը բաց է քո ժողովրդի համար ամեն ժամանակ Տեր։ Բացիր քո ժողովրդի ականջները եւ աչքերը, որ տեսնելով տեսնեն եւ լսելով լսեն, հալելույա։ Թող ոչ մեկ անտարբեր չլինի Տեր։ Կյանքը մի շոգիա կա եւ չկա Տեր իմաստված կանցնի, բայց քո խոսքը կմնա հավիտյան, քո խոսքը կատարվում է Տեր, կատարվել է կատարվում է եւ կկատարվի Տեր իմաստված, որտեղ մի նշույլ անգամ չի անցնի քո խոսքից, մինչեւ որ չկատարվի քո կամքը։ Դու խոսացել ես երկնքից եւ երկիրը սարսռել է։ Դու շարժել ես երկինքն ու երկիրը Տեր իմաստված։ Ով կարող է քո դեմ կանգնել Տեր իմաստված։ Եթե դու բացես դռներով կարա փակի Տեր, եթե դու փակես դռներով կարա բացի, ոչ ոք Տեր իմաստված, միայն դու, որտեղ երկինքն ու երկիրը քոնն է Տեր։ Եվ սա ամենը ունի նպատակ Հիսուս ջան, եւ այդ նպատակի մեջ ես կանչել մեզ, որպեսզի մենք տեսիլքով շարժվենք, որպեսզի մենք հոգով վարվենք, որպեսզի մենք գնանք քո ճշմարտության մեջ եւ լինենք հաղթողներ, հալելույա։ Քո լույսը շինասոտ të մեգլոս, թիչի ամեն մեկին Իսուս։ Թող ով որ այսօր նայում ամենս Տեր իմաստված հենց հիմա Հիսուսի անունով, ավելի բացի սիրտը Տեր եւ լցվի քեզանով։ Հիսուս ալեդինամոք ամեն։ Սուրբ որդի Հիսուսի անունով եւ խնդրում եմ Տեր, որ բարձրացնես մեզ Տեր, բարձրացնես Տեր, որտեղ մենք չենք կարող ցածրերում լինենք, մենք չենք կարող վարվենք այնպես ինչպես աշխարհն է վարվում, մենք չենք կարող լռել Տեր, մենք ասելու ենք, որ դու ես Տերը, Տերի
որ դու ես երկնքի եւ երկրի Տերը, որ դու ես մեր արարիչը, դու ես մեր կենդանի Աստվածը, մենք չենք լռելու, մենք ասելու ենք Տեր, դու ես հրաշագործը, դու եւ միայն դու ես Տեր, եւ ոչ փառքը պատկանում է քեզ, հալելույա, սիրելիս, խոնարհեցին այսօր քո անձը նրա առաջ, որտեղ նա պատրաստ այսօր քեզ տալու այն երկնային իմաստությունը, որ ամեն բանից վեր է, եւ լցնելու է քեզ իր հոգով, եթե դու հավատարիմ ես նրան, որտեղ եթե դու սպասում ես նրան, նա չի ուշանա, ընդունիր նրան ամբողջ հոգով եւ ամբողջ սրտով, եւ բացարա քո սիրտը նրա առջեւ, որպեսզի նա փառավորվի քո կյանքում, չէ որ նրա կամքն է, որ դու լինես փրկված, որ դու լինես ազատագրված, որ դու ունենաս այն կյանքը, որ նա պատրաստել է, չէ որ նա խոսք է տվել եւ ասել է ես եկել եմ, որպեսզի դու կյանք ունենաք ու ավելին ունենաք, եւ այսօր օրն է սիրելիս, որ դու վայել ես այն կյանքը, որ նա տվել է քեզ, այն ոչ թե մնաս վախի, այն ամենի մեջ ինչի մեջ այսօր դու կաս, Տերը եկել է քո կյանքի մեջ, նա եկել է որպեսզի քո անունով կանչի քեզ, նա եկել է քեզ բարձրացնելու, նա եկել է օգնելու քեզ, նա եկել է ասելու քեզ, որ սիրում է քեզ։ Դավիթն ասում էր, ով իմ անձին չես տրտում, չէ որ կա մեկը երկնքում, որը որ հոգում է քո համար։ Այսօր օրն է սիրելիս, որ դու հասկանաս, որ Տերը սեր է, որ մեր Հիսուսը սեր է, եւ նրա սերը անսահման է, նա հոգատանում ամեն մեկիս համար, նա պատրաստ է այսօր, պատրաստ է օգնելու, զորացնելու, ուժ տալու, նա պատրաստ է առաջնորդելու, նա պատրաստ է, հալելույա, նա սպասում է քեզ։ Ոնց ես դու վերաբերվում այսօր նրան, ոնց ես դու վերաբերվում նրա խոսքին, ոնց է ինչ նշանակություն ունի քո համար Աստծո խոսքը այսօր, ոնց ես դու առաջնորդվում այսօր, հալելույա, Տեր ասեց ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ ոչ ոք չի գա հոր մոտ եթե ոչ ինձանով, այսօր նայա մեր վեմը, հալելույա, նայա եկեղեցու գլուխը, նայա Տերերի Տերը եւ թագավորների թագավորը, եւ գիտեք սիրելիս ցավալի այսօր տեսնել քրիստոնյաներին վախի մեջ, տեսնել նրանց ովքեր որ առանձնացել են, տեսնել նրանց ովքեր որ քայլ չեն անում, տեսնել նրանց ովքեր որ խոսք չեն քարոզում, ովքեր չեն գնում Հիսուսի հետևից, որովհետև եթե դու չգնաս, քարերը կգնան, եթե դու չփառաբանես, քարերը կփառաբանեն, հալելույա։ Բայց Աստված այսօր ընտրել է ինձ ու քեզ, որպեսզի մենք խոսք խոսենք, որպեսզի մենք ավետար անենք, որպեսզի մենք գնանք եւ ասենք, որ Հիսուսն է Տերը, հալելույա։ Որն ավելի լավ։ Այսօր իմ կյանքը ծածկված է քեզանով Հիսուս եւ ես քեզ եմ միայն ապավինել։ Ինչը կարա ինձ առանձնացնի քեզանից։ Գիտես, շատ ժամանակ մենք նայում ենք եւ ուզում ենք գտնենք այն տեղերը, որտեղ որ մարդիկ օրտնված են եւ ամեն բան լավ է, բայց մենք չենք տեսնում այն տեղերը, որտեղ Հիսուսի անվան համար գնում էին դեպի գիտեք այն դժվարությունները, այն փորձությունները եւ նրանք գնում էին բերդերը, նրանք գնում էին առուստների բերանը, նրանց խաչում էին Հիսուսի անվան համար, նրանց վառում էին Հիսուսի անվան համար, բայց նրանք չէին ուրանում, նրանք միշտ հավատարիմ էին, նրանք ուրախանում, երկրպագում փառաբանում էին, գիտես մահվան շուք արդեն եկել էր նրանց վրան, բայց նրանք երկրպագում էին Տիրոջը, որտեղ գիտեին, որ կա Աստված, հալելույա, որ պատրաստ է իրենց փրկելու։ Ոնց ես դու այսօր, որտեղ ես սիրելիս, որտեղ ես կանգնած, արդյոք դու թույլ ես տալի, որ սատանան խաբի քեզ, որ գողանա այն օրհնությունները, որ Աստված տալիս է, այն գողության ձայնը, որ իմ միջից պետք է այսօր դուրս գա, մի թող որպեսզի լռի քո մեջ, մի լռեցրա Աստծո խոսքը, մի տրտմեցրա Աստծո Սուրբ Հոգուն, չէ որ նա եկել է որպեսզի մեր կյանքը փոխվի,
Չէ որ նա եկել է որպեսզի մենք ուրախ լինենք եւ միշտ ուրախ լինենք, որտեղ մենք հույս ունենք, մենք ունենք հավատ, հալելույա։ Եվ այդ հավատն է, որ այսօր մեզ տալիս է շանս անցնելու այս փորձությունը։ Չէ որ մենք կանգնած ենք աղոթներով, աղոթում ենք, ինչ ես մտածում։ Ինչն է քեզ այսօր խանգարում Աստծո խոսքը խոսելու, ինչն է քեզ խանգարում աղոթելու, ինչն է քեզ խանգարում արդար ապրելու, ինչն է քեզ խանգարում հավատալու, հալելույա, եւ հավատքի գործեր անելու։ Դու պետք է այսօր քննես քեզ։ Եկել օրերը սիրելիս, եթե մենք չխոսանք, ապա օտարները կխոսեն։ Եթե մենք այսօր չասենք, եթե մենք այսօր չքարոզենք, սատանան կքարոզի։ Չէ որ եկեղեցին հիմնված է Տիրոջ խոսքը քարոզելու եւ ոչ մի բան չի կարող կանգնեցնի Տիրոջը։ Եվ քանի որ այսօր ընտրված ենք մենք, որպես եկեղեցի, որպես Աստծո զավակներ, մենք պարտավոր ենք խոսելու, հալելույա եւ ասելու, որ մարդիկ լույսը եկել է, վեր կացեք եւ լուսավորվեք, հերիքա խավարի մեջ նստեք։ Այսօր օրն է սիրելիս, Փառք Հիսուսին։ Գիտեք, ես հիմա պատկերացնում եմ, ես շատ անգամ եմ քարոզել Աստծո խոսքը, ես ստացել եմ Սուրբ Հոգուց շատ հայտնություններ, Տերը տվել է ինձ խոսքեր, եւ դա շատ սիրելի խոսքեր են եղել դեպի մարդկանց, հալելույա։ Որտեղ Աստված սիրում է մարդուն, որտեղ մարդուն ստեղծել է իր պատկերով, եւ մարդու համար նա ունի ծրագիր, եւ այդ ծրագիրը իրականացրեց Աստված։ Իմ ու քո փրկության ծրագիրը իրականացրեց իր միածին որդու միջոցով, այն թանկի միջոցով, որին նա ուղարկեց երկիր իր կամքը կատարելու, խաչն հանձնարարելու եւ այդ խաչի վրա ինձ ու քեզ փրկելու, իմ ու քո տեղ կրելու ամեն հիվանդությունները, իմ ու քո տեղ մեղքերը կրելու, որպեսզի մենք այսօր մեղքից ազատ լինենք, որպեսզի մենք այսօր կարողանանք Տիրոջը հաճելի լինենք, որ հավատանք, որ միայն նա է, հալելույա, նա միայն կարող է կյանք տալ։ Եվ գիտեք, մենք շատ անգամ նայում ենք եւ այսօր օրնա սիրելիս եւ քանի գնում, ես քեզ ասում եմ քանի գնալով, ինչքան գնա այնքան սատանան կսկսի ավելի շատ աշխատել։ Եթե եկեղեցին լռի, եթե ես ու դու լռենք, եւ մենք տեսնում ենք ինչ է կատարում մեր շուրջը, չէ որ մենք քրիստոնեական ազգ ենք, չէ որ մեր գեների մեջ կա դա, չէ որ մեր պապերն են պաշտել, չէ որ նրանք են պահել սրբությունը։ Եվ այսօր մենք նրանց ժառանգներն ենք, մենք մեր պապերի ժառանգներն ենք, մեր մեջ կա Քրիստոս, մենք հավատում ենք Քրիստոսին, հալելույա, Փառք Հիսուսին։ Գիտեք, Տերը հեռու չի, նա այստեղ է, նա մեր հետ է, հալելույա, որպեսզի մեզ ամեն ինչից հանի։ Եվ ես քեզ ասեմ, սիրելիս, այսօր շատերը շատ բան խոսեն, բայց որն է ավելի լավ, ում լսենք մենք։ Այսօր սատանայի մեծ ծրագիրն է լռեցնելու Աստծո ժողովրդին։ Այսօր նրա ծրագիրն է, որպեսզի այն բոլոր ճշումները բերեն ժողովրդի վրա, որպեսզի ժողովուրդը չկարողանա երկրպագի, չկարողանա փառաբանի Տիրոջը։ Եվ ինչ ենք անում մենք այսօր։ Եվ իմ հոգու մեջ Տերը խոսած եւ ասեց, խոսիր, մի դադարիր խոսելուց։ Մի դադարիր խոսելուց, որտեղ այն հոգին, որ մեր մեջ է, նա չի լռում, նա մեզ ուժ է տալիս։ Գիտեք, սիրելիներս, կգան ավելի դժվար օրեր, ահավոր օրեր կգան, որ երկիրը կրակոտ վարվի եւ ժողովուրդը կտեսնեն, թե ինչպիսի, գիտեք, աղետներ են սպասում երկրին, բայց Աստծո ժողովրդի մեջ կլինի Սուրբ Հոգին, որը որ փառաբանության եւ գոհության խոսք, ձայները կբարձրացնեն դեպի երկինք եւ կփառաբանեն այդ նեղությունից, հավատալով, որ այդ նեղության միջից Աստված է միայն փրկելու եւ որ
մենք ունենալու ենք կյանք հավիտենական նրա հետ միասին։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Գիտեք Տերը իմ սրտի մեջ դրել է, որ ես այսօր խոսեմ քո հետ։ Եթե չկա առաջնորդություն, ապա չկա նաև Աստված։ Եթե կա առաջնորդություն, ուրեմն կա Աստված, եթե կա խոսք, ուրեմն կա Աստված, եթե կա հավատք, ուրեմն կա Աստված, եթե կա սեր, ուրեմն կա Աստված։ Հալելույա, եթե դու կյանք ունես, ապա Աստված քո հետ է։ Եվ մենք տեսնում ենք մեռելներին մեր շուրջը, որտեղ նրանց կյանքում չկա Աստված, բայց ես հավատում եմ, որ քո մեջ կա Աստված։ Իսկ եթե կա Աստված, ինչու ես լռում։ Ի՞նչն է պատճառը քո լռության։ Հալելույա։ Գիտեք, շատերը ուզեցին լռեցնեն, բայց չկարողացան։ Մենք նայում ենք ամբողջ Աստծո խոսքի մեջ գրված է, որ սատանան ամեն բան անում էր, որպեսզի Աստծո ժողովրդին լռեցնի։ Բայց նա չկարողացավ, եւ ես հավաստիացնում եմ քեզ այսօր էլ չի կարա, եթե մենք լծվենք Աստծո Սուրբ Հոգով, փառաբանենք, երկրպագենք եւ ավետարանը քարոզենք։ Փառք Հիսուսին։ Գիտեք, սիրելիներս, հեշտ է օնլայն խոսալը, դժվար է փողոցներում քարոզելը։ Այսօր մեր պլատֆորմում պետք է լինի փողոցները, որովհետև մեր ժողովուրդը կարիք ունի Աստծո, եւ մենք պետք է գնանք եւ ասենք Հիսուսն է Տերը, եւ դուք կտեսնեք այն մեծ հրաշքները, որ Աստված գործելու է։ Ես հավատում եմ, որ Աստված մեծ հրաշքներ ունի անելու մեր երկրի մեջ, որ սատանայի բոլոր ծրագրերը քանդվելու են մի օր, որ մենք տեսնելու ենք նրա պարտությունը, հալելույա, որտեղ մեր Աստված հաղթել է։ Գիտես, շատ հեշտ է տանը նստել, դժվար է տնից դուրս գալ։ Հալելույա։ Եվ այսօր ամեն բան գնում է նրան, որպեսզի դու մեկ ուսանաս ու լռես։ Մենք չենք լռելու։ Մենք բարին ասել ենք բարիա, չարին ասել ենք չարա։ Մենք չենք գնալու նրանց հետ, ովքեր որ Աստծուն ուրացել են։ Մենք չենք համաձայնվելու Աստծուն ուրացողների հետ։ Մենք լույսի մեջ ենք, մենք լույսի որդիներ ենք։ Փառք Հիսուսին։ Եվ Աստծո խոսքը ասում է չմտածեք, թե ինչ պետք է ասեք, որտեղ նույն ժամում Սուրբ Հոգին կտա ձեզ ինչ որ պետք է խոսեք։ Մի մտահոգվեք, եթե դու լցված ես Աստծո Հոգով, եթե դու հավատում ես Հիսուսին, մի մտածի, որտեղ նույն ժամում Աստված կառաջնորդի քեզ դեպի հաղթանակը։ Եվ մենք հաղթելու ենք, որտեղ նա ի սկզբանե հաղթեց։ Հալելույա։ Ես հավատում եմ, եւ ինչքան որ մարդիկ տեսնում են Աստծո հրաշքները, այնքան ավելի է գազազում սատանան։ Ինչքան որ Աստված սկսում է ավելին գործել, այնքան սատանան ավելի է իր ճշումները մեծացնում։ Ոչ մի բան չի կարա մեր կողքը կանգնի եւ կանգնեցնի մեզ։ Կարաս քեզ հաստած, ինչը կարա այսօր առանձնացնի եւ տեսնես, թե ինչն է քեզ առանձնացրել Աստծուց։ Նեղությունը, հիվանդությունը, տառապանքը, թե ինչ որ բան, որը որ այսօր քո կյանքում եկել է եւ քեզ ուզում է առանձնացնի նրանից, ով որ պատրաստ է այսօր այդ ամեն ինչի միջից քեզ հանելու, հալելույա, որտեղ նա խոստում ունի իրեն հավատացողներին։ Նա խոսք ունի իր ժողովրդին։ Հալելույա, մի վախեցիր փոքր ա, մի վախեցիր, որտեղ քո Տեր Աստվածը քո հետ է, ուր էլ որ գնաս։ Պետրոսն
ու Հովհաննեսը գնում էին միասին տաճարը 9-րդ ժամի աղոթքին եւ մի մարդ կար իր մոր որովանից կավ, որին վեկալած ամեն օր դնում էին տաճարի այն դռան մոտ, որ գեղեցիկ էր կոչվում տաճարը մտնողներից ողորմություն խնդրելու համար։ Գիտեին ճիշտ տեղում դնել, որտեղ ով որ գնում էր տաճար կարար ողորմություն տալ։ Սա գործառնագլուխ 3-րդ գլուխն է։ Եվ որ մենք տեսնում ենք այն ամեն ինչից հետո գրես առաքյալները գնում էին աղոթք անելու եւ Աստծո խոսքը քարոզելու առանց վախենալու։ Եվ նրանք գիտեին, որ կա հակառակորդ։ Նրանք գիտեին, որ կան մարդիկ, ովքեր մի ժամանակ առաջ, մի փոքր ժամանակ առաջ գոռում էին Հիսուսին, խաչեր նրան։ Բայց վախը գնացել էր, նրանք գնում էին Աստծո խոսքը քարոզելու։ Նրանք գնում էին Աստծո կամքը կատարելու, որտեղ Հիսուսն ինքն ասեց. գնացեք եւ այս ավետարանը քարոզեցեք ամեն արարածի եւ ով որ հավատա կփրկվի։ Գերես ինչքան ես դու լսե այս քարոզը, գնացեք եւ ավետարանը քարոզեցեք։ Եվ ով որ հավատաց այս նշանները կհետևեն։ Գնացեք, մկրտեք հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Չէ որտեղ մեզ խոսք ա տվել։ Եվ նա կենթանի է։ Նա կենթանի է սիրելիս ես կեզ ասեմ։ Հալելույա։ Եվ ամենակարևորը որ դու այսօր Տիրոջ խաղաղության մեջ քո միտքը դու ուղղես դեպի նրան, որ հոգու մտքով նորոգվես եւ հասկանաս որն է բարի եւ որն է չարը։ Եվ ես զարմացած եմ այսօր։ Ես քեզ ասում եմ, ես զարմացած եմ, թե ոնց կարա Աստծուն ճանաչող մարդը լռի։ Չէ որ այսօր օրը Այսօր շատերը սպասում են ողորմության, այսօր շատերը սպասում են օգնության, հեսա ինձ կօգնեն, հեսա կողորմեն, բայց կարևորի մասին են մոռանում։ Այսօր ավելի կարևոր բան կա, սիրելիս, իմ ու քո համար ավելի կարևոր բան կա։ Այսօր Աստված ուզում է քեզ տկարությունից հանի։ Այսօր Աստված ուզում է քո ոտերին ուժ տա։ Այսօր ուզում եմ, որ դու վեր կենաս և փառաբանես Տիրոջը և ցատկելով ոչ մի բանի չնայելով ասես Հիսուսն է իմ Տերը, նա է ինձ ազատել։ Եվ չէ որ սա է կյանքի իմաստը, որ մենք գիտենք, որ չենք մեռնելու ապրելու ենք, որ Աստված մեզ համար պատրաստել է երկինքը, որտեղ Հիսուսը ինքը ասեց, որտեղ որ ես եմ այնտեղ էլ դուք կլինեք։ Չէ որ ճանապարհը այսօր, եւ մենք տեսնում ենք այդ ճանապարհը թե ինչի միջով անցան նրանք ովքեր հավատարիմ մնացին մինչև վերջ, նրանց համար ովքեր որ ոչ մի բան չկարողացավ կանգնեցնել, որտեղ Աստծուց խոսք ունեին։ Եթե դու Աստծուց այսօր խոսք ունես, քանի անգամ Աստված քեզ խոսք տվել։ Ինչքան ասել, եթե դու հոգնած և բեռնավորված ես Ավիին մոտ, արդյոք դու գալիս ես Աստծո մոտ այսօր։ Հալելույա։ Թե աշխարհիկ բեռը վերցնել ես քո վրա ու ավելի խորանում այդ բեռը քո վրա, ճշտելով քեզ։ Չէ որ որտեղ որ Աստծո հոգին այնտեղ ազատություն է։ Սա դատարկ խոսքեր չեն, սա կյանքի խոսքեր են, որ Աստված ուղարկում է երկնքից իրեն հավատացողներին և իրեն հետևողների համար, հալելույա։ Որտեղ նա ցերեկը ամբիսյունով էր քայլում Աստծո ժողովրդի առաջից, իր ժողովրդի առաջից գիշերը կրակիսյունով և այսօր Սուրբ Հոգին ուղարկված է և մենք մենակ չենք, անտեր չենք, որտեղ Հիսուսը մեզ մենակ չի թողնել, այլ ուղարկել է Մխիթարիչին, որ այսօր մեզ առաջնորդում լցնում և կրակով լցնում և ուրախությամբ, հալելույա, և մենք ուրախությամբ ձայն պետք է բարձրացնենք և ասենք փառք ես Տեր։ Հալելույա։
Պետրոս Հովհաննեսի հետ մտիկ արին նրան եւ ասեցին. մեզ նայիր։ Գիտես նրանք պահված են, նրանք ծրագրի մեջ են, այսօր Աստված մեզ դրել է իր ծրագրերի մեջ, որ մարդիկ մտիկ տան մեզ։ Մենք պետք է ուշադրության կենտրոն դառնանք։ Այսօր մարդկանց մտքերը ցվրված է եւ ուշադրության կենտրոն չկա, կենտրոնում պետք է լինի Հիսուսը։ Դու պատկերացնում ես այդ մարդը քանի տարի է այդ վիճակի մեջ, ողորմության, խտրվածքի, գիտես, մուրացկանության մեջ, որտեղ նրա միտքը ուրիշ տեղ է։ Ես խնդրում եմ թող քո միտքը ուրիշ տեղ չլինի, մի սպասիր ուրիշ տեղից, որտեղ մեր օգնությունը կգա միայն Տիրոջից, հալելույա, նրան է մեր ապավենը։ Ում վրա այս հույսը դրել։ Փառք Հիսուսին։ Այս դժվարին պահերին էլ մարդիկ իրենց հույսը դնում են ինչ-որ բաների վրա։ Եվ ես տեսա իմ հոգու մեջ, թե ինչքան մարդիկ կան, որ նստած սպասում են այդ ողորմությանը։ Փառք Աստծո, փառք Հիսուսին։ Հալելույա։ Նա էլ ուշ կդարձրեց դեպի նրանց, սպասելով, որ մի բան առնե նրանցից։ Ես քեզ ուզում եմ սիրելիս ասեմ, որ հիմա դու ուշ կդարձնես այստեղ, եթե դու ինչ-որ բան սպասում ես։ Հիմա լավ ուշադիր նայ այստեղ։ Նայեք ինձ։ Եթե սպասում ես, որ մեկը քեզ փող կտա, մեկը կօգնի, մեկը ուտելիք կտա, մեկը գործ կտա, մեկը եսին ինչ կտա, նայ ինձ։ Ես այդ ամեն բաները քեզ չեմ կարող տամ, բայց մի բան կարող տամ։ Որտեղ այդ ամենը չունեմ։ Ոսկի արծաթ փող չունեմ։ Բայց որ ինչ որ այսօր Աստված տվել է ինձ, դա ես տալու եմ քեզ այսօր, եւ դու լինելու ես ռասատված, բժշկված, վերկացած, հալելույա, բայց պետք է փառաբանես Տիրոջը։ Արծաթ ոսկի չունեմ, բայց որ ինչ որ ունեմ այն քեզ կտամ, Հիսուս Քրիստոսի Նազորեցու անունով։ Հիսուս Քրիստոսի Նազորեցու անունով, թող քո կյանքի մեջ կան Տիրոջ օրհնությունները, հալելույա։ Ես նորից եմ ասում, Հիսուս Քրիստոսի Նազորեցու անունով։ Վերցրա հավատքով հիմա, ուշը դիր այստեղ, ուշ դարձրա Աստծո խոսքին։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Ինչ որ իմ անունով կխնդրեք հորից կտրվի ձեզ։ Հալելույա։ Եվ այս հավատում շատ մարդկանց կյանքում հենց հիմա, ով որ ուշ կդարձրել է դեպի Աստծո խոսքը, դեպի եկեղեցին, դեպի Հիսուսը, ապա նրա կյանքում այսօր կգա այդ մեծ փոփոխությունը Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Եթե դու հիվանդ ես կբժշկվես, եթե դու տկար ես կզորանաս, եթե մոլորված ես հետ կգաս, եթե մեղքի մեջ ես հետ դառի, ապաշխարի։ Գիտես Տիրոջ խոսքն ասում է, թող ոչ ոք դες չխաբի։ Ես ունեմ կարդամ մի տեղ, այսպիսի բաներ գործողները երկնքի արքայություն չեն մտնի։ Հալելույա, բացեք Գաղատացիս 5-րդ գլուխ։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ով կարա ասի փառք Հիսուսին, թող իր տան մեջ նստած, վերկած
վեր կաց եւ ասա Փառք Հիսուսին։ Հենց հիմա վեր կաց, պարկած մի մնա, նստած մի մնա, վեր կաց եւ ասա Փառք Հիսուսին։ Սովորական ադարը մեր համար ասող խոսքը։ Ուշադիր եղիր սիրելիս։ Վեր կաց։ Լուսավորվիր, որտեղ լույսը եկել է այսօր։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Երանելի թե բոլորովին կտրվեին նրանք, որ ձեզ խռովեցնում են, որտեղ դուք ազատության համար եք կանչվել եղբայր, միայն թե ձեր ազատությունը պատճառ չտա մարմնին, այլ սիրով։ Ես նորից եմ ասում սիրով։ Հալելույա։ Ծառայեցեք իրար։ Սիրով ծառայեցեք իրար։ Որտեղ բոլորը դες մեկ խոստում է կատարում քո ընկերի քո անձի պես սիրիր։ Բայց եթե իրար գցեք եւ ուտեք զգուշացեք, որ իրարից չճանաք։ Բայց ասում է հոգով գնացեք եւ մարմնի ցանկությունը չեք կատարի։ Որտեղ մարմինը ցանկանում է հոգուն հակառակ եւ հոգին մարմնին հակառակ եւ սրանք իրար հակառակ են։ Որ միգուցե այն որ դուք կամենում եք, այն անեք։ Մի արա այն ինչ որ դու ես կամենում։ Մի արա այն ինչ որ դու ցանկանում ես։ Որտեղ հոգին հոչարա։ Փառք Հիսուսին։ Բայց եթե օգուց եք առաջնորդվում օրենքի տակ չեք եւ հայտնի են մարմնի գործերը, որ են շնություն։ Գիտես Հիսուսն ասեց, եթե նայես, սրտիդ մեջ ցանկանաս դու արդեն շնություն արեցիք։ Բորնկություն, բղծություն, գիտություն, կրապաշտություն, կախարդություն, թշնամություններ, կռիվներ, նախանձներ, բարկություններ, հակառակություններ, երկպարակություններ, բաժանմունքներ, չարնայվածքներ, սպանություններ, ապետություններ, անառակություններ եւ ինչ որ սրանց նման են, որ առաջուց ասում եմ ձեզ, ինչպես էլ առաջուց ասում էի, թե այսպիսի բաներ գործողներ Աստծո արքայությունը չեն ժառանգելու։ Ով խաբեց, ով է խաբում, ով է գողանում, կորցնում ու սպանում։ Չէ որ եթե դու չես լսում Աստծո խոսքը եւ ուշադիր չես, որովհետեւ Հիսուս Քրիստոս Նազարեթցու անունով ամեն բան կարա փոխվի այսօր։ Միգուցե անեք ինչ որ դուք եք կամենում, մի արա այն ինչ որ դու ես կամենում, այլ արա այն ինչ որ Տերն է կամենում, հալելույա։ Մարդիկ իրար չարացած, հակառակված եւ մտածում են որ գնալ են երկին, ես քեզ ասում եմ այդպիսի բաներ գործողները երկնքի արքայությունը չեն ժառանգելու, ով համարը պատրաստ է Աստված երկնքի արքայությունը։ Նրանց համար ովքեր այսօր չեն լռում։ Հալելույա։ Եվ չեն լռելու հավիտյան։ Բայց հոգու պտուղն է սեր։ Նայեք սիրելն է սեր ուրախություն։ Ոչ մի տրտունջ, հակառակություն, վախ։ Բա գիտես, ես լավ գիտեմ, թե մարմինը ինչա ցանկանում։ Ես լավ գիտեմ նրանց, ովքեր որ ոչ մի բան չեն կանգնում, ոչ մի բանի առաջ չեն կանգնում եւ չեն կանգնել մինչեւ վերջ, նրանք հանձն են առել այն, ինչ որ Աստված նախասահմանել է։ Եվ այսօր կա ճշմարիտ խոսք եւ թող ոչ ոք քեզ չխաբի։
Եթե դու այսօր նախանձում ես երկինք չկա, եթե դու այսօր հակառակում ես երկինք չկա քո համար, եթե դու այսօր սուտ ես խոսում երկինք չկա քո համար, եթե այսօր դու բարկանում ես երկինքը քո համար չի։ Դե լավ ինչ կլինի։ Հիսուսն այստեղ է հիմա։ Հալելույա։ Ուրախություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, բարություն, հավաք, հեզություն, ժուշկալություն, այսպիսիների դեմ օրենք չկա։ Հալելույա։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Այսպիսիների համար օրենք չկա։ Որտեղ Աստծո շնորհքը իմ հետ է։ Բայց նրանք, որ Քրիստոսինն են, եթե դու Քրիստոսին ես իմ ասա, դու կանգնած ես նրա առաջ, դու այստեղ չես, դու քո տանն ես և նայում ես հիմա, բարձրացած ձեռքդ ասա, ես Քրիստոսինն եմ, եթե դու Քրիստոսինն ես, հալելույա, դու հավատում ես, որ դու Քրիստոսինն ես, Զխոսք ասում է, բայց նրանք, որ Քրիստոսինն են, իրենց մարմինը, լսում ես սիրելիս, իրենց մարմինը, խաչը հանեցին կիրքերով և ցանկություններով միասին։ Քո ցանկություններն ու կիրքերը այսօր պետք է խաչը հանես, եթե դու Քրիստոսինն ես։ Մարմնի մեջի ոչ մի բան քո կյանքի մեջ պետք է չմնա։ Այսօր մարդիկ հակառակվում են, այսօր մարդիկ չարանում են, գիտես ստատուսներ են գրում, որոնք վայել չեն քրիստոնյաներին։ Մենք չենք կանչված դատելու, դատավորը Աստված է, նա դատելու է, իսկ մենք օրհնելու ենք։ Սաղ աշխարհը վախի մեջ լինելու, մենք ուրախանալու ենք։ Որտեղ ուրախության հոգով Աստված լցրել է ինձ, դա հոգու պտուղն է, որտեղ ես գիտեմ ուրախանալը նրա հետ։ Գիտես կրակների մեջ, Եսայան ասում է կրակների մեջ, Աստծո ժողովուրդը իր ուրախության ձայնը կբարձրացնի դեպի երկինք։ Հալելույա, աշխարհը ամբողջ աշխարհը կլինի կրակի մեջ, բայց Աստծո ժողովուրդը փառքը կտա նրան, որովհետև գիտի ում հապաշտում։ Հալելույա։ Եթե հոգով ենք ապրում, հոգով վարվենք, սնապարտ չգնենք իրար գրգրելով և իրար վրա նախանձելով։ Ու ես ձեզ ասեմ, նախանձ մարդկանց կյանքում գալիս է մեծ թշվառություն, որտեղ տարբեր ոգիներ կանգնած են զբաղեցնելու Աստծո տեղը։ Մեր կյանքում Աստված է։ Այսօր մեր կյանքում մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, որը պետք է ամեն օր փառավորվի։ Մենք չենք լռելու։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Եվ գիտես հրաշքից հետո Գործառակելով 4 գլխում։ Հալելույա։ 5-րդ խոսքից և հետևյալ օրը, որ եղավ, որ նրանց իշխանները, ծերերը, դպիրները ժողովեցան Երուսաղեմ, և Աննա քահանայապետը, և Կայափան, և Հովհաննեսը, և Աղրեց Սամդրոսը, և այն ամենը, որ քահանական ցեղիցն էին, և նրանց կանգնեցնելով մեջտեղը հարցնում էին, թե ինչ զորությունով կամ որ անունով արիք դուք այն ժամանակ Պետրոսը Սուրբ Հոգով լցված նրանց ասեց. Սիրելիս, եթե դու կանգնում ես հակառակության դեմ, դու պետք է լցվես Սուրբ Հոգով, որ կարողանաս ճիշտ պատասխան տաս իրավիճակին։ Հալելույա։ Ոչ թե քո մտածելակերպով ավելի խորացնես ճգնաժամը, այլ Սուրբ Հոգով լցված պատասխանը պարտության է մատնում սատանայի բոլոր ծրագրերին։ Հալելույա։
Եվ սա խոսում է թե իմ անունով, նրա անունով որ դուք խաչեցիք, նրա անունով որ դուք թող չեք տալի որ այսօր ժողովուրդը լսեն, որ դուք ուզում եք լրացնեք, բայց չեք կարա։ Ես քեզ ասում եմ, ոչ ոք չի կարա լրացնի Աստծուն։ Եթե Սուրբ Հոգին լցվում է քո մեջ, դու չես կարա լրես։ Հալելույա։ Թող հայտնի լինի ձեզ ամենիդ եւ բոլոր Իսրայելի ժողովրդիդ, որ Հիսուս Քրիստոսն ազորեց անունով, որին դուք խաչեցիք եւ որին Աստված հարություն տվավ մեռելից, նրանով սա հիմա ձեր առաջին առողջ կանգնած է եւ նրանով ենք մենք այսօր կանգնած։ Որտեղ ժամանակին մեռած էինք, բայց Աստված մեզ կենդանացրեց։ Ժամանակին մեղքերի մեջ էինք, Աստված ներեց։ Փառք Հիսուսին։ Նա ձեզանի շինողներից անարգված քարը, որ անկյունի գլուխ եղավ, եւ էլ մի ուրիշ ոչ մեկով փրկություն չկա։ Ես քեզ ասում եմ, ուրիշով փրկություն չկա։ Որտեղ ուրիշ անուն էլ չկա երկնքի ներքևի մարդկանց տրված, որով կարելի լինի մեզ փրկվել։ Հալելույա։ Պետք է տեսնենք մեր համարձակությունը։ Եթե դու այսօր համարձակ չես Աստծո խոսքը քարոզելու, մի քարոզի։ Բայց պետք է մեզ համարձակություն Աստծո խոսքը խոսալու եւ այսօր վեր կաց կանգնի։ Հալելույա, փառք Հիսուսին, կարաս ասես փառք Հիսուսին, հիմա քո տեղում նստած դու ասա փառք Հիսուսին, հալելույա, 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 շնորհակալ ենք քեզանից Աստված ջան ամեն ինչի համար, ինչ որ դու անում ես մեր կյանքերում, թող փառավորվի քո անունը, հալելույա։ Հալելույա։ Եվ ուզում եմ մի տեղ էլ կարդամ, այլ որպեսզի ավելի չտարածվի 17-րդ խոսքում ժողովրդի մեջ սաստիկ սպառնանք նրանց, որ այլևս այն անունով չխոսեն մարդկանց ոչ մեկի հետ։ Ով է սպառնում։ Դու տեսնում ես, որ այսօր աշխարհը սպառնում է, որ այլևս Քրիստոսի անունով չխոսենք, որ եկեղեցիները ուզում են փակեն, որ չեն ուզում եկեղեցիներում փառաբանություն դուրս գա, ուզում է փակի մեր բերանը։ Սատանայի ծրագիրն է սիրելիս, որ փակի Աստծո ժողովրդի բերանը, բայց մենք չենք լռելու, չենք փակելու։ Հալելույա։ Եվ նրանց կանչեցին պատվեր տվին, որ ամենևին չխոսան եւ ոչ էլ սովորեցնեն Հիսուսի անունով։ Բայց Պետրոսը եւ Հովհաննեսը պատասխանեցին նրանց եւ ասացին. եթե արժան է Աստծո առաջին, որ ձեզ ավելի ակաշ դնեն, քան թե ասում, դուք դատեցեք։ Որն արժանի մեր համար։ Լսել մարդկանց, թե լսել Աստծուն։ Չէ որ ավետարանը, չէ որ Աստծո խոսքը մեզ ուղղորդում է դեպի ավետարան քարոզելը։ Ով կարա լրացնի մեզ։ Հալելույա, փառք Հիսուսին։ Վասնզի մենք չենք կարող այն որ տեսանք եւ լսեցինք չխոսել։ Չէ որ մենք վերապրել ենք Քրիստոսին։ Չէ որ մենք լցվել ենք Սուրբ Հոգով։
Իսկ նրանք սպառնալով արձակեցին նրանց եւ ոչինչ չգտնելով թե ինչպես պատիժ տան նրանց ժողովրդի պատճառով, որտեղ ամենքն էլ այն եղածի համար փառք էին տալիս Աստծուն, ժողովրդի պատճառով։ Լսում ես սիրելիս, հավատացյալ ժողովրդի պատճառով սատանան ոչ մի բան չի կարող գտնի եկեղեցու վրա, բայց եթե դու դուրս գաս այն կոչումից, որ Աստված քեզ կանչել է, քարերը կխոսեն։ Ես քեզ ասում եմ, քարերը կխոսեն։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Հալելույա, ես խնդրում եմ թող գա փառաբանություն։ Հալելույա։ Եթե դու ուրախ ես, ապա արտահայտիր քո ուրախությունը, թող քո շուրջ եղած մթնոլորտը հենց հիմա փոխվի Հիսուսի անունով։ Հալելույա։ Եհովա, դու իմ Աստվածն ես, ես քեզ եմ բարձրացնում եմ։ Գովում եմ քո անունը, որտեղ դու սքանչելի արիր։ Բավարի մի խորհուրդներ, հավատալություն և ճշմարտությունում։ Միայն Աստված։ Ըստեղ երբ որ մենք կարդում ենք Եսայի գիրքը, մենք տեսնում ենք այն բոլոր պատուհասները, որ գալու են երկրի վրա։ Բայց Աստծո ժողովուրդը նոր երգ է երգելու։ Հալելույա։ Դրա համար քեզ պիտի պատվե զորավոր ժողովուրդը, ահարկու ազգերի քաղաքը պիտի վախենա քեզանից, որ դու ապաստան եղար Աղքատին սպասար, չքավորին նրան նեղության մեջ, ապավեն փոթորիկից, հովանի տաքությունից, որտեղ զորավորների կատաղությունը պատ, վանդող փոթորիկի նման է, օտարների աղմուկը տաքության պես է շոր անտեղում, որ դու խոնարեցրիր տաքությունը ամպի հովանիով, ասնելու պես բռնա, որների երկը պիտի իջնի, և սորացները բոլոր ազգերի համար այս սերի վրա խնջույք է անելու, պարարտ բաներով, հին գինիներով, ծուցողնիկը պարարտ բաներով, հին և մաքրված գինիներով, և բնաջին ջերմնելու այս սանի վրա երեսի ծածկոցը, որ ծածկում է բոլոր ժողովուրդներին, և այն վարակուրը, որ վարակված է բոլոր ազգերի վրա, նա պիտի կլանե մահին հավիցյան, և Եհովա Տերը պիտի ջնջի արտասուքը ամեն երեսից, և ազգի ամոթը պիտի հեռացնե բոլոր երկրի վրայից, որովհետև Տերն է ասում։ Հալելույա։ Թող Տերը օրհնի ձեզ։ Եղեք օրհնված Հիսուսի անունով։ Եվ մի կատարեք աշխարհի ցանկությունները, այլ լցվեք Աստծո Սուրբ Հոգով, քայլեք առաջ, հոգով վարվեցեք և հավատարիմ եղեք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որտեղ նրա նմանը չկա այս աշխարհում։ Թող փառավորվի մեր Տիրոջ զորավոր անունը։ Եթե դու այսօր լսեցիր այս խոսքը, որ Տերը այսօր ուղղորդում է քեզ դեպի նրա ավետարանը, դեպի իր խոսքը, որ դու լցվես այսօր նրա Սուրբ Հոգով և երբեք չնստես, չվախենաս, այլ քալես և լսես նրան և միայն նրան։ Ումից կգա այսօր քո փրկությունը։ Եթե դու սպասում ես, մեր Աստված չի ուշանա, որտեղ նա է կյանք տվողը։ Եվ ես աղոթում եմ Հայր, ամեն մեկի համար, թող բոլորը այսօր լինեն լցված քո Սուրբ Հոգով և կանգնեն և իրենց հաղթական ձայնը բարձրացնեն դեպի քեզ և ասեն, որն ավելի լավ լսել մարդկանց, թե քեզ։
Եվ մենք ուզում ենք Տեր լսենք քեզ, այլ ոչ թե մարդկանց։ Նրանց ովքեր որ դեմ են քեզ, ովքեր դեմ են քո օրհնությանը, ովքեր դեմ են, մենք Հիսուսի անունով կանգնած ենք այսօր եւ քանդում ենք ամեն սատանական ծրագիր, այն իշխանության, որ տրված է մեզ։ Հիսուսի անունով մենք չենք լռելու եւ ասենք մենք կանք, որտեղ մեր Տերը կա։ Նա կենդանի է եւ նա հաղթել է աշխարհին։ Փառքը եւ պատիվը քեզ Հիսուս։ Հալելույա։ Ամեն։ Զորներիդ կյանքում փառք ու պատիվ մեր ամենակ